Հաջողություն եմ Արցախի անկախությունով մտահոգ այն քաղաքացիներին, ովքեր որ հավաքվել են այսօր, որտեղ այսօր մեծ խորհուրդ կա։ Խորհուրդը իմ համար կրկնակի է, որովհետև Արցախի անկախության համար երկու սերունդ իր կյանքը զոհել է։ Առաջին սերունդը իմ ընկերներն էին, որ 90-ականներին, երբ Արցախ անկախություն ձեռք բերեց, բայց այդ անկախությունը մենակ թղթի վրա էր, պետք էր անկախությունը նաև նվաճել, ու իմ ընկերները մի րոպե չմտածելով գնացին և իրենց կյանքի գնով պահեցին այդ անկախությունը։ Եվ թվում էր, թե առաջիկա 30 տարիներ արդեն անկախությունը ամրապնդել ենք, մեկ էլ 18 թվական եկավ և ամեն ինչ գլխի վեր շրջվեց։ Էլի անկախության գլխին մեծ ամպեր կուտակվեցին և 20 թվականին հրահրվեց այս պատերազմը։ Այս պատերազմը արհեստական սարկաս պատերազմ էր։ Եվ էլի այս անգամ Արցախը պահելու համար Մարտիդաշտ գնացին մեր տղաները։ Եվ իրենց կյանքի գնով էլի պահեցին այն անկախությունը, որը այսօր կա։ Երերուն, բայց կա։ Հիմա մեզանից է կախված, այս անկախությունը մենք կարանք պահենք։ Ես որ նայում եմ, այս քանակով ժողովրդով չենք կարա պահենք։ Մինչև չհավաքվեն, չգան ամեն մեկը, իր մեջ չզգա, որ նաև այդ վիշտը կարա իր տունը մտնի, չենք կարա մենք Արցախը պահենք։ Ու դրա վառ օրինակն է, որ ամեն ամիս մի գյուղ անձնում ենք։ 3 սեպտեմբերի 1-ներ ու շատ ծնողներ իրենց երեխաներին ուրախ տանում էին առաջի դասարան կամ դպրոց էին տանում, լավ-լավ շորեր էին առել, գրքեր, մյուս, բայց այդ ծնողները երբեք չմտածեցին, եթե մի ամիս առաջ ոտի կանգնած լինեին, միգուցե այսօր աղավնոյում էլ այդ երեխեքը գնային դպրոց։ Հիմա հավաքվել ենք ստեղ, որպեսզի կարողանանք փրկենք Արցախը, բայց սենց հավաքներով ես չեմ կարծում, որքանով հնարավոր է, պետք է շատանանք, պետք է համախմբվենք, պետք է բոլոր իրենց ամբիցիաները մի կողմ թողնեն, հավաքվեն մի ամուր, մի ուժ դառնան, որպեսզի կարողանանք ոչ միայն Արցախը փրկենք, այլև Հայաստանը, այսօր Հայաստանն էլ ենք կորցնում, թուրքը արդեն վեդիոմ քեֆ է անում, բայց այստեղ հավաքված ենք, ու էդի մեզ կամաց-կամաց ուզում են սովորացնել, վաղը չէ մյուս օրը Արարատում կլինի, մյուս օրը Տաուշում, բան ու կասեն, հա ինչ եղե, թուրքը այս անգամ էլ եկավ, մտավ, գնաց, բայց չեն կանգնում, որ այդ ամեն ինչը մենք իր գնահատականը տանք ու փորձենք պատշենք։ Մենք ծնողներով արդեն 5 ամիսը հավաքվել ենք և իրավական պահանջ ենք դրել ձերբակալել առաջի դավաճանին, մեր համար դավաճանը մեկն է, Նիկոլ Փաշինյանը։ Ու պարբերաբար մենք հավաքվում ենք դատախազության մոտ, մյուս կարուսների մոտ պահանջով, որպեսի ձերբակալ են Նիկոլ Փաշինյանին։ Վերջի մեր հավաքը եղավ օգոստոսի 30-ին, և երբ օգոստոսի 28-ին մենք հայտարարություն տարածեցինք բոլոր քաղաքական ուժերին հրավիրելով, որպեսի գան միանան մեզ, այդ օրվանից սկսած ոնց որ ինչ-որ գործողություններ գնաց, ամսի 30-ին ձերբակալեցին գեներալ Արզումանյանին, հաջորդ օրը Արտուրը Դավթյան մահապատժի հարցը դրեց, և այդ ամսի 30-ին իմ ելույթի ժամանակ ասեցի, որ հոկտեմբերի 7-ին դավաճանական քայլ արեն Նիկոլ Փաշինյանը, և հակարձակման գրոյի պլանն է ինքը բաց տեքստով ասել, այսօր հոկտեմբերի 7-ի հետ կապված Ջալալ Հարությունյան են, ոնց որ արդեն մեղադրանք առաջարկում, այդ օրը 500 մարդ էր հավաքված, եթե այդ օրը 5000 մարդ հավաքված լիներ, միգուցե ավելի մեծ պահանջներ կբավարարվեին, իսկ եթե 20000 մարդ հավաքված լիներ, արդեն Նիկոլ Փաշինյանը ձերբակալված կլիներ։ Այն հավաքները, որ մենք կազմակերպում ենք, ես կխնդրեմ բոլոր քաղաքական ուժերին, որ երբ որ մենք հավաքվում ենք, գան միանան և փորձեն այդ ճանապարհն էլ օգտագործեն։ Մենք լավ հասկանում ենք, որ իշխանափոխություն կամ սրան հեռացնելը քաղաքական խնդիր է, մենք չենք մտել քաղաքական պայքարի մեջ, բայց սատարում ենք բոլոր քաղաքական ուժերին, ով
կվրընդի ըստ իշխանությանը։ Այդ իսկ պատճառը բոլորիդ կոչ եմ անում։ Երբ որ հավաքը լինում, կարևոր չի, ծնողներն են անում այդ հավաքը, թե քաղաքական ուժերը, հավաքվեք։ Եվ ել եմ խնդրում ես բոլոր քաղաքական ուժերին, միավորվեք իրար հետ։ Եթե անհրաժեշտություն կա, մենք ծնողներով կարող ենք այն մեր անը լինել, որ հավաքվեք մեր կողքը եւ բոլոր ամբիցիաները փոխանցեք մեզ, մի ամուր ձևով վրընդենք այս չարիքը, դրանից հետո որ քաղաքական ուժը ուսումա թող գա իշխանության։ Մենք բոլոր քաղաքական ուժերին սատարում ենք, ծնողները կանգնած են այս երկրի կողքը, որովհետեւ ամենաթանկը մենք ենք վճարել, ու որևէ մեկը չի կարա իր մաշկի վրա զգա, մինչև իր հետ այդ ամենը չկատարվի։ Բայց մենք կուզենանք, որ ոչ մեկի հետ այդ բանը չկատարվի։ Ինչքան համախմբվենք, էլ մենք զոհ չենք ունենա, թող մեր զոհերը լինեն վերջինը։